ըստ որոշ տվյալների հայտարարությունը համաձայնեցվել է Եվրոսահստանի կողմի հետ, հայտարարության վրա դերակատարություն է ունեցել նաև ամերիկյան կողմը։ Սկոպիեում Հյուսեյն Մակեդոնիայում արտգործնախարարը հանդիպեց Լավրովիթ, որը ուրեմն ըստ հայկական կողմի նախատեսված չէր, ըստ ռուսական կողմի նախատեսված էր, այստեղ մի քիչ անհասարակություն եղավ, և երկրորդը, չմոռանանք, որ այդ պահին մի Բաքվում էր գտնվում ԱՄՆ դեպարտամենտի բարձրաստիճան պաշտոնյա Օբրայան, և նույնպես բանակցություններ էր վարում, իսկ այդ ժամանակ նաև Հայաստանում էլ ԱՄՆ Միսկի խմբի այդ ամերիկացի համանախագահն էր գտնվում, և իրենք էլ էին բանակցություն վարում։ Հիմա գիտեք, ուրեմն ինչ գործընթաց է գնում, և ինչի համար Ռուսաստանը լուր, ուրեմն հիմա այսպես սկսվել է ռուսական կողմի և արևմտյան աշխարհի Միացյալ Նահանգներ, ասենք, և նրան աջակից Եվրոմիության պայքարը, և հիմա չի սկսել, բավական վաղուց է սկսել, բայց հիմա այդ պայքարի ընդհանումը ով է Ղարաբաղյան հարցում լինելու խաղաղության խավորը, չասենք, մի քիչ գրագետի իմաստացան, բայց երաշխավոր չէ, խաղաղության պայմանագրի ոչ թե երաշխավոր, այ վերջնական ասողը, դե մի քիչ բան չէ, ասենք, գրագետի, բայց իմաստը այդ էլի, ասենք, երաշխավոր, երբ որ մի բան լինում, դու երաշխավոր ես, ուղղակի հարց լուծող, այսպես ասենք, էլի, վերջնական խոսքի տերը, լավ, ասենք, վերջնական խոսքի տերը, և ում Պասատա և ում, այսպես ասենք, ում փաստաթուղթ դրվելու խաղաղության պայմանագրի հիմքում, և ով է Արցախի հայության, արցախահայության դեպի Արցախ վերադառնալու և վերանվտանգությունը ապահովելու հարցում լինելու վերջնական որոշողը։ Այս գործընթացն է գնում, և այս գործընթացում այս համատեղ հայտարարությունը և գերիների փոխանակությունը իր առանձին դետալ է ընդհանուր գործընթացի մեջ, որովհետև ըստ օդում կախված էլի լուրերի կամ ոչ այլ աղբյուրների վերադարձողների մեջ պետք է լինեն նաև նախկին Արցախի ուրեմն հանրապետության նախկին ղեկավար կազմը, նույնպես ուրեմն պետք է լիներ, բայց ամերիկյան կողմը դա հանել է տվել ուրեմն այդ ցուցակից, նաև այս տեղեկությունները կան, հիմա որ կանվե ճիշտ չեմ կարող ասել, կան նաև այս տեղեկությունները, և միգուցե փաստացի, որ Ադրբեջանը համակերպել է այս համաձայնել է ուրեմն այս տարբերակի հետ առանց ԼՂՀ ղեկավարության վերադարձի, դա ռուսական կողմին փաստացի ոնց որ թե այսպես ասենք, փաստի առաջ է կանգնացել, և դա ռուսական կողմի համար ցանկալի չի եղել, որովհետև Ռուբեն Վարդանյանի վալոց վերադարձը Ղարաբաղ ռուսական կողմի համար ցանկալի էր, հատկապես Ռուբեն Վարդանյանի վերադարձը, որտեղ Ռուբեն Վարդանյանը չեմ կարծում, որ ինքնական որոշեց գնալ Ղարաբաղը, բնականաբար նա ուրեմն ռուսական այսպես ասենք ղեկավար կազմի գոնե արմազն մի մասի որոշմամբ է գնացել ուրեմն Ղարաբաղի վրա, պաստոր ռուսները ուզում են նրան հանել, չստացվեց, վերադարձվեցին մարդիկ, իհարկե շատ ուրախ են դրանց ընտանիքի անդամները, որ վերադարձվեն, հասկանալի է, ցանկացած գերու վերադարձը դա տվյալ ընտանիքի համար մեծ նշանակություն ունի, բայց երբ որ մենք վերադառնում ենք, հարցը դիտարկում ենք քաղաքական ուրեմն իմաստով, ռուսական կողմի համար Ռուբեն Վարդանյանի և այլոց դուրս բերումը Ղարաբաղի շատ ավելի կարևոր է, քան ասենք այդ գործիչների հայտ 32 օկուպներ դարձը, որոնք շարքային ուրեմն զինվորականներ են կամ շարքային քաղաքացիներ են։ Այդ դա է պատճառը, որ մենք այս պահի դրության դեռևս ես չեմ հետևել, բայց ինչքան որ հետևել եմ առավոտը դրության, դեռևս Մարիա Զախարովան ինքը հայտարարություն չի արել, իսկ սա այն հարցն է, որ անգամ երեկոյան ինքը պետք է հայտարարություն տարածել դրա մասին, որովհետև Եվրոմիության բոլոր ղեկավար գործիչները, Բորելը, Շարլ Միշելը, Ամերիկա դեպարտամենտը, այլն բոլորը իրենց բանը ոգևորությունը հայտել են, բոլորը իրենց աջակցությունը և ուրախությունը դրան, ու ուրախություն ասենք իրենց բանը աջակցությունը այդ գործընթացին, իրենց լավ, իրենց դրական դիրքորոշումը հայտել են բացառությամբ Ռուսաստանից, և դա է միգուցե պատճառը, որ ռուսական կողմի միգուցե չի հաջողվել հենց ղեկավարներին դուրս բերել, և միգուցե դա է պատճառը, որ արդեն վերջերը սկսում է շրջանառության մեջ մտնել ուրեմն տեղեկությունը, որ Ադրբեջանը
Հա, Ուկրաինայի համար արկերի արտադրում, այսօր արդեն տեղեկություն տարածվեց, որ Ադրբեջանը հումանիտար օգնություն է ուղարկում Ուկրաինային, որոշ քաղաքագետեր արդեն նշում են, որ Ադրբեջանը լայն թափերով հեռանում է Ռուսաստանից, այսինքն փաստորեն Ռուսաստանը սկսում է հասկանալ, որ այստեղ իր ազդեցությունը ինքը սկսում է հարավային Կովկասում կորցնել, և այս հայտարարությունը գերներ վերադարձել դրա, այսպես ակնհայտ դրսևորումներից մեկն է ռուսական կողմի լրացուն հետ, հետո կարող է դուրս գալ ասել ողջ ունեմ ենք եւ այլ եւ այլ, բայց ամեն դեպքում դա արդեն փաստը, որ ինքը լռում է, դա մեծ բան է նշանակում, բացի դրանից այդտեղ նաեւ մի հատ հարցալ կա, դա պետք է դիտարկենք այս կոնտեքստում, այնը որ 3 մոտ 5 ժամից ավելի տևել է ռուսաստանի նախագահը եւ Իրան Իսլամական Հանրապետության նախագահը այդ հանդիպումը, և ես վստահաբար գուցե կարող ենք պնդել, որ քննարկված կլինի Հարավային Կովկասում ու Արցախի հայության Արցախի հետ կապված ուրեմն խնդիրների հարցը, և այս ամբողջ կոմպլեքսը, քանի որ դեռևս չի ավարտվել, չի լուծվում, դրա համար ռուսական կողմը նաև լռում է, որտեղ ասեցի կոնկրետ այն ղեկավարների հարցով հաջողություն չի ունեցել, այսինքն սենց ինչ-որ մի հատ խնդիր կա, նաև ցույց տվեցին արմուտքը, ևս մեկ ազդանշան, որ Հայաստան իշխանություններին աջակցումը, դա սահմանադրական դատարանների վերաբերյալ միևնույն համապատասխան որոշումն է, որ ամեն ինչ նորմալ է եւ այլ եւ այլ, այսինքն ցույց տվեցին, որ Հայաստան իշխանությունները գտնվում են արմուտքի, ասենք, երաշխավորության ներկո եւ այլ, այսինքն մի մեծ ուրեմն քնջուկ է դեռս Արցախի հարցը, եւ այդ հայտարարությունը ընդամենը ուրեմն դրա դետալներից մեկն է, հատկապես նաեւ եթե քննարկենք, որ Ալիևը Ադրբեջանի ղեկավարին շատ լավ հասկանում է, որ ամեն դեպքում Արցախի հարցը ճիշտ ինքը դրոշը բարձացել է Ստեփանակերտի վրա, բայց ինքը հասկանում է, որ Ղարաբաղի հարցը դեռևս վերջնական լուծված չէ, եւ միգուցե շտաբ գեյներին իրադարձելով խաղության պայմանագիրը կնկելով եւ ցանկանալով երաշխավորի ստանալ, որ ապագայում Արցախի հարցը չի վերաբացվի, ինքը արագացված ձևով ուրեմն գնում է դեպի խաղության պայմանագրի կնքումը, որտեղ տեսնում է ռուսական կողմը Ուկրաինայում սկսել է հաջողություն ունել, իսկ դրանից հետո շատ հավանական է, որ ռուսական կողմի ակտիվ միջամտությամբ Հայաստանի միջնապահություն կլինի, հավանական է, չեմ ասում հաստատ կլինի, հավանական տեսություններից մեկն է, իսկ դա նշանակում է, որ Արցախյան հարցը նորից ուրեմն կարող է ուրեմն քննարկման առարկա դարձնել, դրա համար ինքը արագացված ուղղությամբ գործընթաց է անում, այսինքն թվում է մի պարզ հայտարարություն է, բայց տեսնում եք քանի շերտեր ունի բազմակողմանի